Հիմա ամուսինը իրա վերսիան պատմում է։ Առաջին հերթին ասեմ, մենք գնացել ենք Լենինգրադ նրա համար, որ Լենինգրադում այդ ամեն ինչը կատարվի ու միանգամից ասեմ, ես այդ ռոմանտիկա տենց բաներ չեմ սիրում։ Աղբորս հետ գնում ենք մի հետաքրքիր յախտա ընտրենք, գնում ենք մի տեղ, մյուս տեղ, մի երեք հատ տարբերակ ենք ընտրում, մտածում ենք как раз յախտայով ինչ որ մի տեղ գնանք, հայերեն չգիտեմ ոնց է յախտան։ Գնանք ու զակատի ժամանակ ես այդ ամեն ինչը կանեմ։ Ու երեք հատ տարբերակ ենք ընտրում, բայց չեմ կարող որոշեմ որն է ամենալավը։ Ասում եմ դե մի քանի օր ժամանակ կա էլի, как раз գնանք տուն, կորոշեմ, մյուս օրը բրոնь կանեմ ու արդեն կհասնենք, սաղ նորմալ կլինի։ Ուրեմն գալիս ենք տուն, իրիկունը մեզ դիմավորում են ուրախ, ժպտալով, բա թե ամեն ինչ գիտենք, սենց, նենց, մատանին ընտրել ենք, էս ա լինելու, էն ա լինելու, էս էլ ասեցի, դե որ այդ ամեն ինչ ընտրել եք, դե չասեցի, այսինքն մտածեցի, ասեցի, դե որ տենց ա, էլ ինչ յախտա, որը պետք է ընտրեմ, որը չպետք է ընտրեմ, էն արդեն ամեն ինչ եղել ա։ Ու տենց էլ վերջացավ այդ ամեն ինչը, այնպես որ ռոմանտիկայից հեռու մարդը մնաց հեռու։ Հա։ Բա։